Հովանավորությամբ Լեռնային Հանրապետությանը մշակույթի և երիտասարդական հարցերու նախարարության գազմագերբությամբ Լիբանանի Արցախ ֆոնդին Արցախի մշակութային շաբթվան ձիրի մեջ 3 ուրբաթ 14 մարտ 2014-ին 3 ժամի 7-ին Երչո Սամուելյան Երակույն սրահի մեջ դեպի ունեցավ Արցախցի 17 քաղաքագարիչներու գործերու ցուցահանդեսի պաշտոնական բացումը։ Ցուցահանդեսը, որ գերգարեր 11-14 մարտ 2014, գնդկրգեր Արցախցի 17 քերանգարիչներու 67 պատկերներ։ Ցուցահանդեսի պաշտոնական բացումին հաջորդեց Արցախի երիտասարդ տաղանդներու գալա համերգը, որուն ողջունի խոսքը ադասանեց Մելքոն Հակոբյան, որ Փարիգ Կալուստ մաղթել է ետք Լիբանանի հայոց թեմի առաջնորդ Չայ եպիսկոպոս Պանոսյանին, Լիբանանի մեջ Հայաստանի Հանրապետության արտագարգ և լիազոր թեսպան Աշոտ Քոչարյանին և սրահ լեցնող հոգևորականներուն ու ներկաներուն հայտնեց, թե անցնող տարիներուն Արցախ ֆոնդը իր օժանդակություններուն և ներդրումային ծրագիրներուն կողքին փորձեց Արցախի ժողովրդին հետ գամուրջը պահել հաստատ հիմերու վրա, ինչ որ կարևոր հանգամանք է այս գենսական գործի շարունակականության համար, իսկ նույն նպատակը կհետապնդվի Լիբանանի մեջ արցախյան մշակույթի շաբթվան գազմագերբումով։ Աբա ելույթ ունեցան Արցախցի փոքրիկ բադանի և երիտասարդ երաժիշտները, որոնք դարբեր երաժշտական գադարումներով ներկաներուն բարգեւեցին հաջելի բահեր։ Երեկոյի ավարտին խոսքարար Արցախի Հանրապետության մշակույթի և երիտասարդության հարցերու փոխնախարար Լեռնիկ Հովանիսյան որվեր արավ և արժևորեց Արցախի նոր սերունդի դաղանդներու գադարած աշխատանքը, թե Արցախի և թե աշխարհի մեջ մշակույթի մարզի մեջ գադարած իրենց ներդրումին համար։ Անշնորհակալություն հայտնեց Լիբանանահայության և մանավանդ Արցախ ֆոնդին Արցախի Հանրապետության նկատմամբ ծուցաբերված զորակցության և օժանդակության համար։ Հովանիսյան արի երախտագիտություն Լիբանանի Արցախ ֆոնդին գադարած աշխատանքին ֆոնդի ադենաբեթ Մելքոն Հակոբյանին հանձնեց հուշանվերմը։